What chief? Հարգելի պարոն նախարար, հարգելի գործընկերներ, պարոնայք գեներալներ եւ սպաներ, այսօր հավաքվել ենք, որպեսզի ներկայացնեմ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանին զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնում։ Իհարկե նորություն չկա, որովհետեւ արդեն երկար ժամանակ բոլորս գիտենք, որ հենց պարոն Դավթյանն է փոխարինելու Օնի Գասպարյանին գլխավոր շտաբի պետի պաշտոնում, բայց մեր օրենսդրության առանձնահատկություններից ելնելով ստիպված էինք որոշ ժամանակ սպասել։ Բոլորդ գիտեք, որ պարոն Դավթյանը գլխավոր շտաբի պետի պաշտոնը թողել է ծառայության հետ կապ չունեցող պատճառներով, և պետք է արձանագրեմ, որ մենք պարոն Դավթյանի հետ այս ընթացքում անընդհատ կապի մեջ ենք եղել, և պարզ է եղել, որ նրան ներուժը պիտի անպայման օգտագործենք մեր պետական գործերում, ներգրավենք նրան։ Այս ընթացքում պարոն Դավթյանը ստանձնել է ռազմարդյունաբերական կոմիտեի նախագահի պարտականությունները, նաև պատերազմի ընթացքում ես նրան հրավիրել եմ Սյունիքի ինքնապաշտպանությունը կազմակերպելու կամ ինքնապաշտպանության կազմակերպմանը մասնակցելու նպատակով։ Նկատի ունեմ, պարոն Դավթյան այս ընթացքում միշտ ներգրավված է եղել և ըստ էության կտրված չի եղել պետական գործերից, և համոզված եմ, որ իր առաքելությունը կշարունակի նույնպիսի բարձր մակարդակով, ինչպիսի բարձր մակարդակով սկսել էր։ Իհարկե առաքելությունը հեշտ չի, չափազանց ծանր ժամանակներ ենք ապրում, և խնդիրները ավելի քան լուրջ են։ Խնդիր մեկ՝ պաշտպանել բանակը, պաշտպանել զինված ուժերը, և խնդիր երկու՝ այնպես անել, որ զինված ուժերում տեղի ունենան անհրաժեշտ բարեփոխումներ, որոնք կուժեղացնեն առաջին հերթին զինված ուժերը, Հայաստանի արտաքին անվտանգության պաշտպանվածության մակարդակը, և իհարկե մեր բոլորի վստահությունը զինված ուժերի նկատմամբ և մեր անվտանգային համակարգի նկատմամբ։ Պարոն Դավթյան, շնորհավորում եմ ձեզ այս բարձր կարգավիճակը վերստանձնելու առիթով, և թույլ տվեք համոզմունք հայտնել, որ մեզ կհաջողվի լուծել այն խնդիրները, որոնք բխում են մեր երկրի, մեր պետության, մեր ժողովրդի շահերից, և ամենայն հաջողություն եմ մաղթում ձեզ այս պատասխանատու պաշտոնում, և հույս ունեմ, որ մենք հնարավորինս արագ կհաղթահարենք այն բարդությունները, որոնք հայտնի հանգամանքների բերումով ծառացել են մեր առաջ։ Մի հանգամանք ևս ուզում եմ ընդգծել։ Ես 2018 թվականին ձեզ ներկայացնելով զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնին շատ կարևոր եմ համարել, որ զինված ուժերի ապաքաղաքական լինելու հանգամանքը ճշգրտորեն պահպանվի, և պետք է ասել, որ այդ խնդիրը նույնպես դուք կատարել եք շատ բարձր մակարդակով։ Մենք 2018 թվականից հետո ունեցել ենք արտահերթ խորհրդանական ընտրություններ, այսինքն 2018 թվականի դեկտեմբերին, և մենք չենք ունեցել մի ահազանգ, մի դեպք, երբ որ արձանագրվի, որ զինված ուժերը որևէ ձևով ենթարկվել են քաղաքական ներգործության կամ ներքաշվել են քաղաքական գործընթացների մեջ։ Սա չափազանց կարևոր է, և ես համոզված եմ, որ նույնպիսի հստակ իրավիճակ մենք կունենանք նաև հետագայում, ապագայում, և էլի ուզում եմ կրկնել ևս մեկ անգամ, որ
այն իրադարձությունները, որ տեղի ունեցան փետրվարից մինչև այս կողմ, այդ իրադարձությունները շատ պարամետրերով հասկանալի են, և էլի ուզում եմ ասել, հավաստիացնել, որ որևէ մարդկային քաղաքական հետք իմ մեջ դա չի թողել, ուղղակի պետք է խնդրեմ, պետք է պայմանավորվենք, որ զինված ուժերի ապաքաղաքականացումը մենք հետագայում ապաքաղաքական լինելու սկզբունքը պետք է սրբորեն պահենք։ Դա պետք է ոչ թե ինձ, դա պետք է ոչ թե կոնկրետ անհատի կամ խմբի, դա կարևոր սկզբունք է, որ առաջին հերթին պետք է զինված ուժերի։ Զինված ուժերը դեպի թիկունք հայացք չպետք է ունենան ընդհանրապես։ Այլ բան, որ կան խնդիրներ, հարցեր, որոնք և զինված ուժերի բնականոն զարգացումը, կառավարությունը պետք է ապահովի, մենք բոլորս պետք է ապահովենք, որ հատկապես այս իրավիճակում զինված ուժերը որքան էլ մի քիչ տարօրինակ հնչիր են, պաշտպանված զգա, բայց մյուս կողմից էլ պիտի չխուսափենք բարձրացված հարցերին պատասխանելուց, որովհետև դա պետք է առաջին հերթին մեզ։ Որոշակի հետևություններ իհարկե պետք է արվեն, բայց այդ հետևությունները իհարկե չպետք է լինեն այնպիսին, ինչի վերաբերյալ ցավոք սրտի իմ համոզմամբ հաջողվել էր մեր զինված ուժերի մի շարք հարգելի ներկայացուցիչների համոզել։ Պարոն Դավթյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Իհարկե, տրված ցուցումները վերցնում են ի կատարում և վստահ եմ, որ զինված ուժերը քաղաքական որևէ գործընթացներում մասնակցությունը չեն ունենալու, որը նախատեսված է սահմանադրությամբ և օրենքներով։ Միևնույն ժամանակ ծերտվելակության պարոն վարչապետ կցանկանայի նորից շեշտել և շնորհակալություն հայտնել Գեներալ Գասպարյանին պատերազմի ընթացքում ղեկավարման և այս ընթացքում գլխավոր շտաբը եղած ժամանակ այն ղեկավարման համար, որ իրականացվեց։ Շնորհակալություն հայտնել գեներալ Գալստյանին այսպես ժամանակահատվածում պարտականությունների կատարման համար, և հույս ունենք համատեղ ժանքերով մենք կարողանանք այն բոլոր խնդիրները, որոնք առաջացած են ներկայումս կա զինված ուժերի առջև, լուծենք։ Մեկ անգամ ևս շնորհակալություն հստակության համար։ Շնորհակալ եմ, ես էլի ևս միանում եմ ձեր խոսքերին, ևս մեկ անգամ գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանին շնորհակալություն հայտնելով իր մատուցած ծառայությունների համար, և պարոն Գալստյան, իհարկե ձեզ շնորհակալություն այս ընթացքում գլխավոր շտաբպետի պարտականությունները կատարելու համար, և շնորհակալություն բոլորին, որովհետև իսկապես շատ բարդ, ծանր ժամանակաշրջանով ենք անցել, և կարծում եմ, որ մենք ի վերջո այս ողջ ընթացքում կարողացանք անել առավելագույնը և արեցինք այն անհրաժեշտը, որպեսզի այս ամենից մենք դուրս գանք ուժեղացած, համախմբված և ի վերջո ապագայի նկատմամբ լավատեսությունը նորոգած։ Շնորհակալ եմ շատ։